Ողջույն, դուք դիտում եք Civilnet Business-ը։ Երբևէ մտածել եք դրա մասին, թե Հայաստանում ինչու են մարդիկ բիզնեսով զբաղվում, ինչու են բիզնես նախաձեռնում, որն է դրա նպատակը եւ ունեն արդյոք բացի գումար վաստակելուց ավելի մեծ նպատակ, եթե կուզեք ամբիցիաներ կամ առաքելություն։ Այդպիսի մի նախաձեռնություն է Global ձեռներեցության մոնիտորինգը, հայաստանյան զեկույցը դրա, որի նպատակն է ուսումնասիրել տարբեր ազգերի տվյալ դեպքում Հայաստանի հասարակության բիզնես ջիղը, այսինքն չափել, փորձել հասկանալ, թե մարդիկ Հայաստանում ինչ նպատակով են բիզնեսով զբաղվում, որ ոլորտներում են առավել ակտիվ եւ հասարակության հատկապես որ հատվածներն են այդ ակտիվությունը դրսևորում։ Իմ զրուցակիցն է Civilnet Business-ի տաղավարում Ամերիկա խորհրդատվական ընկերության տնօրեն Տիգրան Ջրբաշյանը, որը նաև հանդիսանում է ազգային զեկույցի հեղինակային թիմի ղեկավար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Ջրբաշյան, նախքան զեկույցի վերաբերյալ խոսելը, ես գիտեմ, որ դուք նաև դարձել եք այս ձեռներեցության նախաձեռնության, գլոբալ նախաձեռնության ուրեմն բորդի անդամ, խորհրդի անդամ, ինչի առումով շնորհավորում եմ ձեզ եւ ասացեք, խնդրեմ, նախ ինչ է նշանակում այս կառույցը մեծ հաշվով, իր խորհուրդը եւ ինչու է կարեւոր այս կառույցում նաև ներկա լինելը։ Այս կառույցը ստեղծվել է մոտ 30 տարի առաջ, ստեղծվել է Լոնդոնի բիզնես դպրոցի եւ Babson-ի քոլեջի կողմից Միացյալ Նահանգների երկու լավագույն կենտրոնների կողմից, որոնք զբաղվում են ձեռներեցության հետազոտություններով։ Իրեն մեջ պարունակում է այսօր 120 երկրներ, 120 երկրների ամեն տարի տվյալներ են հավաքագրում ձեռներեցության մասին եւ ինքը հանդիսանում է աշխարհի ամենամեծ ձեռներեցության վերաբերյալ տվյալների շտեմարանը։ Ինքը թույլ է տալիս երևի թե աշխարհում եզակի դեպք է, երբ որ մենք կարողանում ենք կատարել համապատասխան վերլուծություններ եւ դուրս բերել տրենդեր եւ համապատասխանություններ այդպիսի մեծ տվյալների բազայի հիման վրա։ Ամեն տարի որևէ երկրում, որը նախապես ընտրվում է, իրականացվում է տարեկան ժողովը։ Այս տարի այդ ժողովը եղավ Մոնտերեյում, Մեքսիկայում։ Այդ տարեկան ժողովին ընտրվում են մի քանի հոգի որպես նոր խորհրդի անդամներ։ Խորհուրդը ինքը հանդիսանում է այն կառավարող մարմինը, որը կառավարում է այս ամբողջ ասոցիացիան, որի մեջ մտնում են այդ 120 երկրներից մոտավորապես 2500 հետազոտողներ, մեր նման թիմեր, ազգային թիմեր, հիմնականում իրանք ներկայացնում են լավագույն ակադեմիական հետազոտող թիմերը եւ Մոնտերեյի այս տարեկան ժողովին իմ տեխնացությունը եղավ եւ ես ընտրվեցի այդ խորհրդի անդամ, իմ հետ ընտրվեցին Իսրայելի ազգային թիմի ղեկավարը շատ հայտնի պրոֆեսոր Էհուդ Մենիպազը, որը հանդիսանում է Բեն-Գուրիոնի համալսարանի դեկանը եւ ֆակուլտետի ղեկավարը եւ ամենամեծ հետազոտական թիմը ունի, Մայա Դոգուն, որը Շվեյցարիայի Ֆայրբուրգ համալսարանի պրոֆեսոր է, եւ ես ընտրվեցինք խորհրդի անդամներ, բացի դրանից խորհրդում ներկայացված են եւ գլխավորում է նախագահում է Babson քոլեջի ֆակուլտետի ղեկավար Ջեֆ Շայը, որը շատ հայտնի մասնագետ է այս ոլորտում, ինչպես նաեւ ներկայացուցիչներ են Իսպանիայից, Պոլշայից եւ Նիդերլանդներից։ Փաստորեն այսենց խորհուրդ կա, որը ամիսը 1 on-line ֆորմատով հավաքվում է, տարեկան 2 անգամ off-line հավաքվում է եւ քննարկվում է ընդհանուր ձեռներեցության հետազոտությունների վերաբերյալ այն պրոգրեսը, որը մենք ունենք։ Իմ կարծիքով դա շատ հետաքրքիր հնարավորություն է մաս կազմել այդ հետազոտական թիմի եւ հետազոտությունների նախագծմանը եւ իրականացմանը եւ իմ կարծիքով բավական Ձեր թիմին եւ Հայաստանի ազգային թիմին դա ինչ է տալիս, օրինակ, երբ որ դուք մաս եք կազմում այդ խորհրդին։ Դե խորհրդին մաս կազմելը Հայաստանին տալիս է շատ մեծ ճանաչելիություն, իհարկե, որովհետեւ մենք այդտեղ մեր հաշվետվությունները, որոնք առանց այդել այս վերջի մենք ունեցել ենք 2 հաշվետվություն, ազգային հաշվետվություն ենք ներկայացրել, իրանք բավական բարձր են գնահատվել ջեմի, երևի դրա հետևանքն է, որ տենց տեխնասյուն առաջարկեցին, խնդրեցին, որ մասնակցեմ, չկարողացա,
on-line մոտ 15 րոպեանոց ելույթ ունեցա այդ ժողովին, բայց ինքը նաև ճանաչելիություն է տալիս, շատ կարևոր է, որ մեզ տալիս է հնարավորություն փորձել դիզայն անել աշխարհի վերլուծական նյութերը մեր համար հետաքրքիր ֆենոմենները բացահայտելու համար, եւ դա շատ կարևոր է մեզ, որովհետեւ կարծում եմ մենք ունենք որոշակի առաջարկներ նաև գլոբալ մակարդակում հետազոտությունների ուղղությունը ճիշտ ուղղելու եւ այլն, ասեմ, որ այստեղ հետարքիր բան է ստեղծվել, այդ մինչեւ այս վերջերս այդ թիմերի մեծ մասը ներկայացնում են ակադեմիկ հետազոտական ինստիտուտները, իսկ մենք ավելի շատ ներկայացնում ենք հետազոտությունների հիման վրա քաղաքականությունների ձևակերպման մասը եւ մենք արդեն առաջին նիստը եղավ խորհրդի մի քանի երկու շաբաթ առաջ եւ շատ հետաքրքրված են իրանք նաեւ այդ մեր մոդելը թե ինչպես են կարողանում հետազոտությունների ցանցում կատարել քաղաքականությունների ռեկոմենդացիաներին դա շատ կարեւոր է եւ փորձելու ենք դա իրականացնել թե գլոբալ մակարդակով թե նաեւ կառուցելով Հայաստանը որպես մոդել նմանատիպ հարաբերությունների եւ նմանատիպ ազդեցությունների համար տեսնենք հույսով եմ կստացվի տարվա վերջին կարող ենք զրուցել արդյոք այդ պրոյեկտը իրականացվեց թե չէ խոսենք Շատ լավ, երբ խոսում ենք բիզնեսի մասին, բիզնես նախաձեռնություններով հանդես գալու մասին մարդկանց, որոնց շարժառիթներ դրդում են բիզնեսով զբաղվել, օրինակ Հայաստանը համադրելի երկրների հետ, որ համատում ենք հետ խորհրդային երկրների, հատկապես տարածաշրջանային երկրներին ու Վրաստանի հետ, ինչ որ էական տարբերություններ, շեղումներ կան, թե ինքը սովորական, միջին, այսպես հետ խորհրդային երկիր է իր բոլոր խնդիրներով եւ հնարավորություններով։ Ну առաջին հերթին պետք է ասել, որ ձեռներեցությունը որպես մարդկային գործունեության տեսակ եւ հետաքրքիր տեսակ եւ որը ընդհանրում է ռիսկերի եւ ռեվորդի, հա։ Ես նկատում եմ այն տարածված կարծիքը, որ հայերը այսպես շատ մեծ բիզնես ջիղ ունեցող ազգ են, դրանք հաստատվում են թե չէ։ Մեսագամ դրան, որովհետեւ մի քիչ ուզում եմ հիմքը բացատրեմ եւ այս հետազոտության նաեւ կարեւորությունը համաշխարհային մակարդակով, իսկ մանավանդ Հայաստանի համար որտեվ իրականության մեջ սա այն եզակի հետազոտություններն է, որը փորձում է սոցիալ-մշակութային ֆենոմենները եւ յուրահատկությունները ամեն մի ազգի, ամեն մի երկրի փորձում է կապել ձեռներեցության հետ եւ բացատրել ձեռներեցության մեջ թե հաջողությունը, թե մոտիվացիան այն սոցիալ-մշակութային խորքային պատճառներից, որովհետեւ շատ կան հետազոտություններ, որոնք վերաբերվում են հարկերին, ֆինանսական աջակցությանը, բայց բարձրում է դա չի աշխատում նույն ձև բոլոր երկրներում, որտեղ ամեն երկիր ունի իր սոցիալ-մշակութային առանձնահատկությունները։ Այդպես լիներ, մի տարբերակ կընտրեին եւ բոլոր երկրների վրա կտարածեին։ Չի ստացվում։ Հենց դա է հետաքրքրությունը, դա է հետազոտության թեման, որ մենք փորձում ենք հասկանալ եւ այդ ամբողջը 30 տարի, համարյա 30 տարի ամեն տարի իրականացնելով ավելի քան 200,000 մարդկանց հարցումներ, իրականացնելով ավելի քան 2500 փորձագետների հարցումներ, այդ ամբողջ թիմը աշխատում է նրա համար, որ փորձի բացահայտել այդ սոցիալ մշակութային, խորքային ֆենոմենները եւ դրա կապը։ Հայաստանում այդքան մարդ է հարցվում 2500։ Ամեն, ես ընդհանուր աշխարհում եմ ասում, Հայաստանում հարցվում է 2000 առաջնային հարցումը 2000 բնակիչներ են հարցվում եւ 40 հատ փորձագետներ են հարցվում։ Դա այդ նույնը կրկնվում է բոլոր երկրներում, ասեմ նաեւ հետազոտության յուրահատկությունը նա է, որ շատ մեծ ուշադրություն է դարձվում հարցաթերթերին եւ հարցման իրականացմանը եւ մեթոդաբանությանը նրա համար որ նա լինի մաքսիմալ ներկայացուցչական եւ ներկայացուցչության վրա շատ մեծ ջանք է թափվում, դա էլ արդեն ակադեմիկ հետազոտությունների ճշտության այո, տետատետ են հարցումները եւ շատ խորքային է հարցաթերթը, ասեմ որ ինձ օրինակ զարմացրեց եւ ես դրա մասին նաեւ խորհրդին այս վերջին նիստին ասեցի, իրականում այդ պատկերացրեք, որ այդ նույն հարցաթերթը պետք է թարգմանվի մոտ 100 լեզվով եւ իրանք կենտրոնացված իրականացնում են նաեւ վերահսկողական մեխանիզմները ամեն 100 լեզվով թարգմանության համար իրանք վարձում են հատուկ խմբագիր չկապված թիմի հետ, որը մի հատ անցնում է եւ կոմենտներ է գրում հարցաթերթի վերաբերյալ, որ հարցաթերթերը լինեն նույնը։
Հարցում իրականացվում է միաժամանակ ամբողջ աշխարհում։ Նույն պահին սկսում է եւ նույն պահին պետք է ավարտվի։ Եվ ամբողջ ընթացքում շաբաթական ներկայացվում են հաշվետվություններ այդ հարցման պրոգրեսի մասին։ Այս ամեն ինչը արվում է նրա մասին, որ համադրելի տվյալներ լինեն եւ հնարավոր լինի բազան պահել արդիական, առողջ եւ տվյալները հետաքրքիր լինեն։ Հիմա գալով ձեր հարցին, թե ինչքանով ենք մենք տարբերվում, ակնհայտ է, որ տարբերվում ենք։ Ակնհայտ է, որ սոցիալ-մշակութային յուրահատկությունները մեր տարբերվում են մեր հարևաններից, ել չասեմ մեր նման զարգացող երկրներից, արդեն անցնելով արդեն զարգացած երկրներին, այնտեղ արդեն այլ տնտեսական ֆենոմեններ են գործում։ Հետապես սոցիալ-մշակութային, եթե ընդունում ենք, որ մենք կա այդպես բան, հետապես մենք յուրահատուկ ենք։ Յուրահատկությունը բոլորն են յուրահատուկ, ամեն մեկը իր տեսքով եւ Հայաստանը նույն իմաստով։ Մեր յուրահատկությունները կարող ենք խոսել, հատուկ տեղեր կան, որտեղ մենք մի քիչ կարող է տարբերվենք այս կամ այն ցուցանիշի մասով, բայց կան տեղեր, որտեղ մենք կտրուկ տարբեր։ Օրինակ, որտեղերում ենք կտրուկ տարբեր։ Կտրուկ տարբերություն օրինակ մեր նման երկրների եւ ոչ միայն մեր նման երկրների կա օրինակ այն մոտիվացիան, ինչի են մարդիկ Հայաստանում զբաղվում ձեռներեցությամբ։ Որպես կանոն զարգացող երկրներում մոտիվացիաներից կարևորագույնը դա կյանքի ապրուստի նպատակով եկամուտ ստանալ կյանքը ապրուստի համար էմանավանդ են երկրներում, որտեղ կա զբաղվածության խնդիրներ, իսկ Հայաստանում այդ կա։ Բայց երբ որ մենք գալիս ենք օրինակ այսպես կոչված նպատակով դրդված զբաղվածության, այսպես կոչված purpose driven, հա, որ գաղափարի շուրջ, մոտիվացիա, ամբիցիաների շուրջ ձևավորված, բարձվում է, որ մենք մտնում ենք այն պիկային երկրների ցանկի մեջ, առաջինն ենք նախ անցյալ հետազոտության մեջ այս դեպքում ենք երկրորդն ենք այն երկրների, որտեղ շատ չնչին է մասը բնակչության, որոնք զբաղվում են ձեռներեցությամբ, այդ ելնելով բարձր նպատակներից ու ուզենալով փոխել աշխարհը։ Մենք որպես ձեռներեցներ նպատակ չունենք աշխարհը փոխելու, անգամ Մերը հիմնական փոխվաստակելն է։ Մերը հիմնականում ապրուստի փոխվաստակելն է, որը բնական է, որտեղ մեր զարգացման մակարդակը զբաղվածության խնդիրները ենթադրում են, որ մարդիկ զբաղվում են ձեռներեցությամբ որպես ապրուստի եկամուտ։ Բայց այդպես էլ մնում է, այդտեղ ենք մնում հիմնականում։ Այս պահին մենք դա նորմալ է։ Դա այդպես էլ պետք է լիներ, որտեղ եթե մեզ նայում ես այլ տնտեսական պարամետրները, դա կարևոր է։ Բայց կարևորը նա է, որ մենք շատ ավելի քիչ ունենք մարդիկ, ովքեր զբաղվում են ձեռներեցությամբ աշխարհը փոխելու նպատակով, մենք շատ ավելի պրագմատիկ ենք եւ ստեղ երբ որ խորանում ես ինչպիսի սոցիալ-մշակութային հիմքեր կան դրա համար, դա նույնպես շատ կարևոր է հասկանալ, որ երկար դարերով լինելով շատ անկանխատեսելի վիճակով լինելով կայսրությունների տարբեր մաս, մեր ձեռներեցությունը չի դրել իր առաջ մեծ նպատակներ։ Երկար փողեր ունենալ եւ երկար նպատակներ եւ դա ձևավորել է այդ բարդույթը, որ մենք չենք ուզում աշխարհ փոխել։ Դա ամեն ինչում է մեր մոտ։ Կարելի է բանկային տոկոսները, երբ որ նայենք վարկերի եւ համեմատենք նույն զարգացած երկրների հետ, այնտեղ էլ է մոտավորապես երկար փողերի տրամաբանությունը։ Չեմ, որտեղ այդտեղ ավելի շատ տնտեսական մոդելն է աշխատում։ Այդտեղ տնտեսական մոնետար քաղաքականության տոկոսադրույքները, այդտեղ շատ ավելի խորքային է այս ֆենոմենը եւ չնայած նրան, որ այս վերջի տարիների ընթացքում, վերջին տարիների ընթացքում մենք ունեցել ենք շեշտակի աճ, օրինակ IT ոլորտում, ստարտափերի ոլորտում, որտեղ ենթադրվում է, որ այն ով զբաղվում է նմանատիպ գործունեությամբ, պետք է նպատակ ունենա աշխարհը փոխելու, անգամ այդ պայմաններում մեր թիվը փոխվել է մի քիչ, բայց շատ քիչ է փոխվել։ Մենք շարունակում ենք մնալ կոնկրետ կարճաժամկետ եկամուտ ստանալու։ Ասեմ, որ ուրիշ բան է եղել, արդեն ոչ էքստրեմալ տարբեր այլ երկրների հետ 19-ից մինչև 25 թվականը մեզ մոտ գնաց ընտանեկան բիզնեսը շարունակելու մոտիվացիան սկսեց աճել, որը իմ կարծիքով շատ կարևոր տրենդ է, որը մենք պետք է բոլորս սկսենք հասկանալ, որ մենք մտնում ենք սերնդափոխության փուլ, երբ որ այն հիմնական բիզնեսները, որոնք ստեղծվել էին 90-ականներին կապիտալի նախնական կուտակման շրջանում, այո, կապիտալի նախնական կուտակման ժամանակ, եթե հիշում եք, այդ Ռոթշիլդին էր այդ հարցը, որ տրվեց, ասաց, ես պատրաստ եմ պատասխան տալ իմ ցանկացած
վաստակած դոլարի համար, մենակ մի հարցրեք առաջի 1 միլիոնը ինչպես են վաստակել։ Հիմա մենք մտնում ենք սերնդափոխության փուլ եւ դա լինելու է ակնհայտորեն բնական երևույթ է, որտեղ այդ սերունդը, որը ստեղծել էր այդ բիզնեսները, հիմա կամաց-կամաց մեծանում է եւ փորձում է փոխանցել իր բիզնեսը եւ ակնհայտ այդ հետազոտությունը ցույց է տալիս, որ ընտանեկան բիզնեսի շարունակելու մոտիվացիան սկսել է աճել։ Դա մեր մոտ ակնհայտ տրենդ է եւ կարծում եմ, որ մեր պետական այրերը դեռ ընդհանուր առմամբ չեն ընկալել այս փոփոխությունների մագնիտուդան, ազդեցության մակարդակը, որտեղ ինքը ենթադրում է թե ժառանգական օրենսդրության փոփոխությունը, թե հողի նկատմամբ սեփականության փոփոխությունը, թե հարկային համակարգի արձագանքը նմանատիպ փոփոխությունների, որտեղ մեր երկիրը երբեք չի ունեցել մեծ ակտիվների փոխանցում ժառանգության միջոցով։ Մենք այդ սովետական ժամանակվա ժառանգական օրենսդրությունը, որը մինչև հիմա գործում է, ինքը չի եղել դիզայն արված նմանատիպ մեծ ակտիվների փոփոխության։ Օրենսդրության զարգացումը էլ է պետք է ստեղծել։ Ես կարծում եմ, որ մենք մեր աչքի առաջ է լինելու առաջիկա 5-10 տարիների ընթացքում լուրջ աշխատանք ամբողջ ռեգուլատիվ համակարգի ձևավորմանը, որտեղ այդ սերնդափոխությունը ինքը իրեն հետ բերում է եւ հնարավորությունների մեծ, բայց նաեւ մեծ մարտահրավերներ։ Այո, որովհետեւ նաեւ ձևավորում են ընտանեկան բիզնեսների կառավարման գրասենյակներ, որ հրավիրում են նաեւ պրոֆեսիոնալ կառավարիչների շատ հաճախ եւ այնտեղ նաեւ կորպորատիվ մշակույթ է որոշակի ներդրվում, այս առումով մենք ինչ ունենք։ Դե ամբողջ հենց հարցը դրանն է, որ այդ պահանջարկը դեպի կորպորատիվ կառավարում, անկախ տնօրենների վերջերս ընդունեցին կորպորատիվ կառավարման կանոնակարգը։ Այդ տրենդը կանոնագիրը այսօր այդ կորպորատիվ կառավարման կանոնակիրքը ավելի շատ գործում է որպես ընկերությունների ռեպուտացիայի, միջազգային ճանաչման, միջազգային շուկաների մուտքի, կապիտալի շուկայի մուտքի սերտիֆիկատ։ Այսօր այդ համակարգը դեռ ավելի շատ արտաքին stakeholder-ների համար է գոյություն ունի, այդ կորպորատիվ կոդը։ Ես խոսում եմ նրա մասին, որ այս սերնդափոխությունը ենթադրում է, որ արդեն այդ կորպորատիվ կառավարումը, անկախ տնօրենների ինստիտուտը, հստակ բաժանումը պատասխանատվությունների ինստիտուցիոնալացումը արդեն ոչ թե կլբխի արտաքին պահանջարկից, այլ ներքին սեփականատերերի պահանջարկից, որտեղ սեփականատերերը հասկանում են, որ պետք է ժառանգեն, իսկ ժառանգելու ժամանակ պետք է այնպիսի խաղի կանոններ լինեն, որ այդ ժառանգությունը ոչ թե գնա միանգամից կորչի, որը շատ հաճախ եղել է պատմության ընթացքում աշխարհի ձեռներեցության, երբ որ ժառանգալու ընթացքում, փոխանցման ընթացքում տվյալ բիզնեսները քանդվել են եւ վերացել են։ Ինչու է այդպես եղել։ Դա օրենսդրության բացն է, թե ժառանգների միջև խնդիրների հետևանք է։ Դա երկակի բան է եւ իհարկե ժառանգների միջև եւ ժառանգների կարողությունների միջև։ Եկեք չմոռանանք, որ ձեռնարկատիրությունը դա որոշակի կարողությունների, հմտությունների եւ վերջիվերջո տաղանդի արդյունք է։ Հետապես ոչ պարտադիր է, որ այդ տաղանդը եւ այդ կարողությունները եւ հմտությունները փոխանցվեն ժառանգության տեսքով եւ եղել են բավական մեծ քանակով դեպքեր, երբ որ ժառանգելու արդյունքում բիզնեսները տրոհվել, բաժանվել, վաճառվել են։ Հետապես, բայց նաեւ օրենսդրության խնդիր կա, որտեղ օրենսդրությունը պետք է օրինակ խիստ պատկերացնի, թե այդ գործողությունները ինչպես են լինելու։ Օրինակ, ի վերջո խոսքը բիզնես միավորների մասին է, որոնք հարկեր են վճարում։ Այո, օրինակ շատ կարևոր հարցի ենք բախվելու, շատ շուտով խոսքը վերաբերվում է հողի ժառանգությանը, գյուղատնտեսական բիզնեսների մեջ, մենք ունենալու ենք լրջագույն խնդիր, որովհետև ժառանգական օրենսդրությունը ենթադրում է, որ բոլոր ակտիվների նկատմամբ բաժանում ժառանգների միջև։ Հետապես եթե ժառանգություն չկա, դա ենթադրում է բաժանում ժառանգների միջև։ Ու Լատինական Ամերիկայի մի քանի երկրների, իրար նման երկրների փորձը ցույց է տալիս, որ եթե չկա սահմանափակում այդ բաժանման նկատմամբ, հողը սկսում է ել ավելի մասնատվել։ Եվ այդ խոշորացումը տեղի չի ունենում։ Ոչ միայն խոշորացումը տեղի չի ունենում, այլ նաև ավելի մանրացումն է ընթանում։ Հետապես բոլոր երկրները ունեն հատուկ օրենսդրություն ժառանգության փոխանցվող հողի անբաժանելիության մասին։ Ասում են, անկախ նրանից դու ունես 3 ժառանգ, 5 ժառանգ, 2 ժառանգ եւ այլն, հողը պետք է գնա մեկին։
չես կարող հողը բաժանել։ Կամ մաքսիմում 2-ին, չգիտեմ, էլի։ Սահմանափակում են նմանատիպ, դե աշխարհի ամենահայտնի տեն սահմանափակում ունեցող երկիրը դա Մեծ Բրիտանիան է, եթե գիտեք։ Մեծ Բրիտանիայի հողի ժառանգությունը շատ հստակ սահմանում է, որ ինքը չի կարող բաժանվել։ Հողը ժառանգելու ժամանակ Մեծ Բրիտանիայում չի կարող բաժանվել ընդհանրապես։ Իսկ մեկին պետք է լինի, մեկ միավոր։ Դա արվում է միտումնավոր խուսափելու համար, որտեղ պատկերացրեք, ասում եմ, Լատինական Ամերիկայի երկու երկիր, մեկը գնացել է մասնատման եւ արդյունքում ստեղծվել են շատ փոքրիկ հողատարածքներ, ասեմ են ինչ որ մեզ մոտ մոտավորապես եղավ, երբ որ մենք այդ շոկային թերապիայի պայմաններում որպես ամենաառաջատար երկիր սովետական միությունում գնացինք հողի սեփական աշնորհմանը եւ արդյունքում ձևավորեցինք այդ փոքր սեփականություն հանդիսացող, որը չէր կարող լինել արդյունավետ օգտագործման համար եւ դրա արդյունքում որոշակի իմաստով դեգրադացրեցինք մեր գյուղատնտեսության արտադրողականությունը, որը նոր վերջերս է սկսել աճել։ Շատ լավ։ Տեսեք, ըստ ձեր զեկույցի, որքան ես հասցրել եմ դրան ծանոթանալ, 2019-ի նկատմամբ, որ ուսումնասիրվել էր Հայաստանում, բիզնես սկսողների ակտիվությունը նվազել է, թեպետ հարցվածների 87%-ը կարծում է, որ դա բիզնեսը հիանալի հնարավորություն է կարիերա ստեղծելու, գումար վաստակելու եւ այլ, բայց ակտիվությունը 19 թվականի նախաձեռնողների տեսանկյունից, նախաձեռնությունների տեսանկյունից նվազել է։ Ինչ է ցույց տալիս այս իրողությունը, այս թիվը եւ բազմաթիվ հայտարարությունները, քաղաքականությունները, որ Հայաստանում մշակվում են, խոսում են նրա մասին, որ Հայաստանում բիզնես միջավայրը գնալով լավանում է, չգիտեմ, բիզնես կլիման լավանում է, հարկային օրենսդրություններ են փոխվում եւ այլ։ Արդյոք սրանք տեղ չպետք է գտնեին այդ բիզնես նախաձեռնությունների ավելացման տեսքով։ Առաջինը ասեմ, որ մենք բիզնես նախաձեռնությունների մակարդակով Հայաստանը միջինից շատ ավելի բարձր մակարդակի ունի եւ այն պնդումը, որ մենք նախաձեռնող ենք, ունի իր հիմնավորումը գիտական տեսակետից, այո, մենք ավելի նախաձեռնող ենք։ Ուրիշ հարց է, որ դուք նշում եք մի հատ ցուցանիշ, որը վերաբերվում է մարդկանց պատկերացումներին, ինչքանով են մարդիկ պատկերացնում, այո, այդ թիվը մեր մոտ նվազել է, բայց դա մենք մեծ մասամբ կապում ենք նրա հետ, որ 2019 թվականին հեղափոխությունից հետո այդ բաները վարդագույն ակնոցների պատկերացումները մարդկանց մոտ շատ ավելի մեծ էին սպասումները եւ իրենց պատկերացում այլևս օլիգարխներ եւ մոնոպոլիաներ չեն լինի Հայաստանում եւ բոլորը կարող են ամեն ինչով զբաղվել։ Բոլորը ամեն ինչով կարող են զբաղվել, հիմա շատ ավելի ռեալիստիկ է եւ իրականությունը եւ դա կարծում եմ այդ վարդագույն ակնոցների հանելու փուլն է։ Ուրիշ հարց կա ստեղ շատ ֆունդամենտալ, որը ակնհայտ բացահայտվում է հետազոտության իմաստով, մենք ունենք բավական խիստ տարանջատված բիզնեսի միջավայր, մանավանդ այն դեպքում, երբ որ մենք խոսում ենք ավելի երկար ձեռնարկատիրությամբ զբաղվող բիզնեսների եւ նոր բիզնեսների մասին։ Հետազոտությունը սահմանում է երկու տիպի բիզնեսներ, երկու տիպի ձեռնարկատիրություն, այսպես կոչված մանկական նորածին բիզնեսներ, դա այն բիզնեսներն են, որոնք նորածինը դա այն բիզնեսն է, որը դեռ աշխատավարձ եւ վճար չի վճարում, որը մինչեւ 3 ամսական է, դրանից հետո գալիս է մանկական տարիքը բիզնեսի եւ հետո արդեն հասուն բիզնեսի մասին է։ Երբ որ մենք գալիս ենք այդ հասուն բիզնեսին, այնտեղ մենք ունենք լուրջ խնդիրներ եւ կարծում եմ դրանք բնական խնդիրներ են, որ այդ բիզնեսը այսօր բախվում է ամենամեծ մարտահրավերներին, կայացած բիզնեսներ։ Ինչի՞։ Որտեւ իրանց ամբողջ ստեղծման պատմության մեջ մեր ցավոք սրտի ոչ այդքան էֆեկտիվ ինստիտուցիոնալ համակարգը բերել էր նրան, որ այդ բիզնեսների հիմնական դրայվերները չէին գտնվում շուկայական հարաբերությունների մեջ։ Ոչ այնքան կարևոր էր ինչքան լավ դու ունես տեխնոլոգիա, ինչքան լավն է քո արտադրանքի որակը, ինչքան է քո ինքնարժեք, ինչքան լավ բրենդ ունես, ինչքան լավ սեյլզ ունես կամ մարքեթինգ, ինչքան կարևոր էր թե ով է քո կրիշան, ինչքանով ես դու կարողանում հարկերը վճարել կամ թաքցնել։ Դե 90-ականների 2000-ականների այդ մեր միջավայրը ստեղծել է մի իրավիճակ, երբ որ մեր կայացած բիզնեսները այսօր բախվում են նրա հետ, որ իրանք հանդիպում են շատ ագրեսիվ շուկա մտնող երիտասարդ
բիզնեսների Եվ իրենք շատ հաճախ չեն էլ կարող հարմարվել, չի ստացվում իրենց հարմարվել նոր կանոններին, որտեղ ունակություններ, գիտելիքներ չուներ։ Եթե ուշադրություն դարձնեք այս վերջի 5-10 տարիների ընթացքում, մանավանդ այս վերջի 5 տարիների ընթացքում շատ ավելի մեծ դերակատարում է սկսել բիզնեսի հաջողության մեջ այդ ճիշտ բրենդը, ճիշտ ինքնարժեքը, ինովացիաները, մարքեթինգային կամպեյները, то есть այդ ոլորտը սկսել է շատ ակտիվ զարգանալ, որտեղ ոնց որ թե մենք մենք իրականում նոր ենք անցնում շուկայական ձեռնարկատիրությանը։ Մենք ցավոք սրտի դա մենք նոր ծնվում է դա։ Մենք ցավոք սրտի բավական երկար ժամանակ ունեցել ենք այդ խեղաթյուրված ձեռնարկատիրություն ասածը, որը իր մեջ մեծ խնդիրներ է Թե որ այն ժամանակ այսինքն կանոններն էր, որ թե որքան մոտ է կանգնած որոշում կայացնողներին եւ ինչ քվոտաներ կարող է ստանալ օրինակ բիզնեսի եւ ինչ կտորներ կարող է ստանալ, հիմա կանոնները փոխվել են եւ այդ կարողությունները չէ որ միայն պետք են այդ խնդիրները լուծելու համար, այլ ավելի այլ հատկանիշներ են պետք։ Նույն օրինակ վերաբերմունքը դեպի ինովացիաներ։ Ինովացիա ասելով մենք չենք խոսում բարդ տեխնոլոգիական ինովացիաների մասին, մենք խոսում ենք տվյալ բանում գեոգրաֆիայում, տվյալ ռեգիոնում նորություն հայտնելը կամ տվյալ երկրում նորություն հայտնել։ Նորությունը կարող է լինել նոր հացի տեսակ թխելը կամ նոր նոր ջրի շիշ ստեղծելը։ Ինովացիայի տակ եկեք ճիշտ հասկանանք, նորարարությունը դա ոչ միայն բարդ տեխնոլոգիաներն են կամ Apple Store-ում վաճառվող application-ներն են, դա նորարարություն է։ Եվս երկու հարց ինովացիաների մասին խնդրում եմ ավելի հակիրճ խոսենք սրա մասին, որովհետև ժամանակ չունենք։ Շատ է խոսում Հայաստանում ՏՏ ոլորտի զարգացման մասին, բայց ձեր թվերը ցույց են տալիս, որ կայացած հայկական բիզնեսները խիստ пассив են արհեստական բանականության, նոր թվային գործիքների կիրառման հարցում։ Ինչու մեր իրական հատվածը բիզնեսի չի ստացվում, չի շտապում խելացի դառնալ, այսպես ասած։ Մի հատ միջև խելացի դառնալը մեր բիզնեսը պետք է անգամ կարողանա յուրացնել այն գոյություն ունեցող միջավայրը, այս թվային միջավայրը, որը հələ մոռանանք AI-ը եւ դրա հետևան էլեմենտար մեյլեր, վեբ կայքեր, մենք այդ ամբողջ միջավայրը մեր կայացած բիզնեսների համար լրիվ խորթ է։ Մենք այդ ես չեմ խոսում կոնկրետ օրինակների համար, հա։ Մենք իրականում այդ ոլորտում խորթ է այդ ամեն ինչը։ Ինչ-որ զառամյալ բիզնեսներ ունենք։ Զառամյալ չի, ինքը adekvat արձագանքել է այն իրավիճակին, որը երկրում եղել է, ոնց որ արդեն նշեցի, քանի որ դրայվերները բիզնեսի զարգացման ոչ թե եղել են արագությունը, ծառայությունների մատուցման որակը եւ այլն, մարդիկ կոմպետենցիաներ չեն զարգացրել վեբ կայքերի, e-commerce-ի, մեյլերի, անգամ այդ չունենք։ Երբ որ գալիս ենք արդեն AI-ի մոտ, ունիկալ բան էլի, օրինակ յուրահատկություն հայկական։ Չնայած մենք այսօր խոսում ենք արհեստական բանականության եւ ես կարծում եմ դա համաշխարհային արտադրողականության պայթուն է լինելու եւ արդեն մենք այդ պայթունի մեջ ենք գտնվում եւ մենք այնքան արագ է դա գնում, որ մենք չենք կարողանում դա գտնենք։ Մեր մոտ արհեստական բանականությունը բիզնեսի պատկերացմամբ ի տարբերություն մեծ մասի աշխարհի մեր մոտ շատ մեծ է կշիռ են ձեռնարկատերերի, որոնք տեսնում են արհեստական բանականության մեջ եկամտի աղբյուր։ Ամբողջ աշխարհը ձեռնարկատիրությունը, անգամ որ ասում եմ աշխարհը, դա չի նշանակում զարգացած աշխարհը, դա նշանակում է եւ աֆրիկյան երկրները, եւ ասիական երկրները, եւ լատինամերիկյան երկրները արհեստական բանականության մեջ առաջին հերթին տեսնում են ինքնարժեքի նվազման հնարավորություն, ավելի արտադրողական, ավելի էֆեկտիվ բիզնես կառուցելու։ Երբ որ գալիս ենք Հայաստան, մենք տեսնում ենք ավելի շատ լսել ենք արհեստական բանականության մեջ, քանի որ չենք հասկանում դա ինչ է եւ չենք խորացել դրա մեջ, դե ասում ենք դե երևի դա ավելացնելու է մեր եկամուտները։ Ամբողջ աշխարհը որ դա նվազեցնելու է մեր ծախսերը, մենք խոսում ենք որ ավելացնելու է մեր եկամուտները։ Սա այն խորքային խնդիրների պրոքսին է, հա, ինդիկատորն է։ Ասում ենք արդյունքն ենք միանգամից ուզում տեսնել եւ ոչ թե դրան ուղղված ճանապարհ է։ Արդյունքը եկամուտների revenue վաճառքների ավելացումը չի արհեստական բանականության։ Առաջին հերթին մենք ենք այդպես ուզում տեսնել։ Մենք ենք ուզում դենք տեսնել, բայց այդ իրականությունն է նա, որ մենք չենք հասկանում դա։ Եվ դա նաեւ արտացոլում է այդ խորքային խնդիրները, որը մեր ձեռնարկատիրությունը ունի։ Եվ ցավոք սրտի մեր
հանրային քաղաքականությունը առայժմս այդ խորքային խնդիրներին չի անդրադառնում։ Շատ լավ, Հայաստանում երբ շփվում եք օրինակ իշխանությունների հետ, ում է պետք ձեր այս խորքային հետազոտությունը, որքանով է մեր տնտեսական քաղաքականությունները, տնտեսության ոլորտում քաղաքականությունները հետազոտահեն, որ անում եք այս հետազոտությունը, սրանք վերցվում են, դրվում են քաղաքականությունների տակ եւ պետությունը առաջնային, երբ որ երկու անգամ արդեն զեկույց եք գրել, պետությունը առաջնային ինչ պետք է անի բիզնես միջավայրը նոր մակարդակի բարձրացնելու համար։ Ես կարծում եմ, որ եւ ոչ միայն Հայաստանում, բայց Հայաստանում մասնավորապես այս հետազոտությունները շատ լավ հիմք են հանդիսանում նրա համար, որ մենք փորձենք մեր ստերեոտիպերը, մեր միֆերից անցում կատարենք դեպի իրական պատճառահետևանքային կապերի վերհանում, որովհետեւ եթե դուք այսօր հարցնեք թե պետական կառավարմանը ներկայացուցիչներին, թե անգամ ձեռնարկատերերին, բոլորի մոտ կա պատկերացում, որ հիմնական խնդիրը access to finance, հա, փողին հասանելիությունն է։ Հետազոտությունը խորքային ձևով համեմատելով բոլոր երկրների իրար հետ մենք ցույց ենք տալիս, որ դա չի հիմնական խնդիրը։ Հիմնական խնդիրները լրիվ այլ տեղում են գտնվում եւ այդ ստերեոտիպից անցում կատարել եւ ընկալել, որ խորքային պատճառահետևանքային կապերը շատ ավելի խորքում են եւ խնդիրը ոչ թե նրա որ access to finance չկա, այլ որովհետեւ այդ access անողը անհրաժեշտ գիտելիքներ, հմտություններ, կարողություններ, շուկայի ճանաչելիություն չունի եւ եթե ով որ ունենում է, միանգամից ստանում է այդ access-ը։ Հետապես Մասնագետներից մեկի հետ էի խոսում, ասում է Հայաստանը եզակի երկրներից է, որ մարդիկ բիզնես են սկսում շատ հաճախ շուկան չուսումնասիրելով։ ոչ միայն շուկան չուսումնասիրելով, Եվ պետությունները շատ հաճախ նաև ասում են արտահանման ինչ-որ ուղղությունների մասին կամ բիզնես գործունեության որոշակի ուղղությունների խթանման մասին են խոսում, ելի շուկաները չուսումնասիրելով։ Դե ամենակարևոր խնդիրներից մեկը, որ հետազոտությունները տալիս են եւ ոչ միայն այս ոլորտում, ընդհանրապես հետազոտահենք ապացույցահենք հետազոտությունների կարևորությունը եւ նաեւ որ քաղաքականության հիմքում դրվում է խորքային պատճառահետևանքային կապերը։ Եթե դու պատճառահետևանքային կապերը չես դնում, դու փորձում ես արձագանքել հանրության միֆերին, ստերեոտիպերին, պատկերացումներին Եվ բախվել պատին վերջում։ եւ այո, ցավոք սրտի բախվել պատին։ Իմ պատմության մեջ արդեն վերջի 20 տարին մեր Հայաստանի հիմնական խնդիրը բոլոր իրար փոխող կառավարությունները համարում են օրինակ ձեռնարկատիրության ոլորտում դա ֆինանսների հասանելիությունն է։ Ես պարբերաբար 1000 կոնֆերանսների ժամանակ կարելի ասել, այսպես եթե բան անեմ, մի քիչ բացարձականացնեմ կամ չգիտեմ ավելի ռուսերեն ասած ուտրիրովать անեմ, 1000 կոնֆերանսների մասին ժամանակ տնտեսությանը վերաբերյալ խոսվել է եւ առաջնային խնդիր նշվել է դա ֆինանսական միջոցների հասանելիությունը։ Եթե 20 տարի խոսում ես այդ խնդրի մասին ու շարունակում ես խոսալ, կարող է իմաստ ունի մի անգամ նայել խորքում ինչ կա, կարող է սխալ ես հասկանում խնդրեմը, կարող է խնդրեմը ուրիշ տեղ է, իսկ դու ես 20 տարի Դոն Կիխոտի նման փորձում ես պայքարել մի ֆենոմենի մասին, որը չկա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Civilnet Business տաղավարում ես զրուցեցի Տիգրան Ջերբաշյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։